Կարծում պան վարչապետ, ձեր քիստակ ունեմ ընդհանուր ուղևորահոսքի թվերը, որոնք որ եղել են 2019 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, օրական միջինը, մենք Երևան քաղաքում ունեցել ենք մոտավորապես 550,000 ուղևոր, որոնք որ տեղափոխվել են տարբեր տրանսպորտային միջոցներով, եւ կանոնավոր, եւ մետրոյով, եւ տրոլեյբուսներով, այս պայդրությամբ ունենք 25.03-ի դրությամբ, այսինքն 3-վա դրությամբ ունենք 18,000 ուղևոր, որը նշանակում է, որ ընդհանուր ուղևորահոսքը մոտավորապես 30 անգամ կրճատվել է։ Սա Երևան քաղաքի տվյալներն են, մոտավորապես նույն պատկերն է նաև մարզերում։ Մեր քաղաքացիները, կարծում եմ, բավականին գիտակցաբար են մոտենում այս իրավիճակին, իհարկե լինում են խախտումներ ազատ տեղաշարժի սահմանափակումների, ուզում եմ նաև տեղեկացնել, որ ոստիկանությունը 358 արձանագրություն է կազմել վարչական իրավախախտման, եւ պետք է խնդրեմ եւս մեկ անգամ մեր բոլոր քաղաքացիներին խստորեն հետեւել սահմանափակումներին ազատ տեղաշարժի, որովհետեւ այս սահմանափակումները արված են միայն առողջապահական նկատառումներով, վարակի հնարավոր տարածումը կանխելու նկատառումներով, եւ այս ժամանակահատվածը մենք օգտագործում ենք տեխնոլոգիապես վերազինվելու եւ կանխարգելիչ մեր մեխանիզմները բարելավելու, որը բավականին արագ տեմպերով արդեն իսկ իրականացվում է, եւ հուսով եմ, որ եթե այս տեմպերը պահպանվեն, այսինքն այս նվազ տեմպերը պահպանվեն, մենք հենց մեր մատնանշած 7 օրյա ժամկետում էլ կփորձենք տեղավորվել եւ ավել օրեր չխնդրել մեր քաղաքացիներին, որպեսզի այս սահմանափակ ռեժիմով տեղաշարժվեն եւ գործունեության տեսակները նույնպես սկսեցված մնան։ Ընդհանուր առմամբ այսքանը, պարոն վարչապետ, ինչպես արդեն նշեցիք, մենք կսկսենք արդեն թիրախային աշխատանքը հյուրանոցների տերերի հետ, եւ պետք է խնդրեմ բոլոր այն հյուրանոցների, հյուրատների տերերին, տնօրեններին կապվել մեր տուրիզմի կոմիտեի հետ, այն տնօրենները, ովքեր որ պատրաստ են նմանատիպ հյուրանոցներ տրամադրել արդեն ձեր մատնանշած խնդիրը լուծելու համար, եւ կարծում եմ մենք ընդհանուր մի բանաձև կհասկանանք, որի միջոցով մենք նաեւ որոշ չափով փոխհատուցում կտանք այդ հյուրանոցներին, եւ ընդհանուր առմամբ բոլոր հյուրանոցները այս պայդրությամբ նույնպես ճգնաժամային իրավիճակում են, տուրիստական ուղևորահոսքը ամբողջ աշխարհում գրեթե կարելի ասել արդեն ձգտում է զրոյի, եւ սա որոշ չափով նաեւ այդ ցիկլը ինչ որ չափով վերականգնելու եւ պահպանելու մեխանիզմ կլինի, հետեւապես խնդրում եմ բոլոր հյուրանոցների եւ հյուրատների տնօրենների տերերին կապվել տուրիզմի կոմիտեի հետ եւ իրենց, եթե իրենք պատրաստական են այս եւ գնային առաջարկները լանել, գնային առաջարկներն էլ ֆիքսենք մենք, թե ով ավելի լավագույն պայմանները կառաջարկի, պարոն